Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատակիցները ուսումնասիրությամբ խնդիրներ են հայտնաբերել Ավան մանկական հոգեկան առողջության կենտրոնում։ Դիտարկվել են պահման պայմանները, հոգեկան առողջության խնդիր ունեցող անձանց իրավունքների իրացման մեխանիզմները և պաշտպանության հնարավորությունները։ Արձանագրել ենք մի շարք խնդիրներ։ Դրանք վերաբերվել են ոչ հրաժարական բուժման ընթացակարգերի պահպանմանը, ֆիզիկական զսպումների և թեորական զսպումների կիրառման ընթացակարգերին, երեխաների պահպան պայմանների ապահովմանը։ Ըստ Գասպարյանի, ստուգման ընթացքում պարզվել է, որ կենտրոնում չկա բուժվողների բաժանում ըստ տարիքի և սեռի։ Ֆիզիկական զսպման համար նախատեսված սենյակը առանձնացված չէ։ Ավան մանկական հոգեկան առողջության կենտրոնը Հայաստանում մանկական միակ բաժանմունքն է, որը շահագործման է հանձնվել 2021 թվականին։ Կենտրոնը նախատեսված է 12 պացիենտի համար։ Տնօրենի խոսքով սովորաբար բուժվում է 8-ից 9 պացիենտ, երբեմն տեղերն ամբողջությամբ լրացվում են։ Այս պահին, սակայն, ստացիոնար բուժմանը 3 երեխա, տոներին ընդհանուր սնողները մեծ մասին տուն են տարել։ Հայտնաբերված բաց թողումները քննարկվել են ինչպես նորինության, այնպես էլ համապատասխան գերատեսչությունների հետ։ Մարդու իրավունքների պաշտպանի ստուգումներից հետո մենք իհարկե ահագին թերություններից ահագին շտկվել է եւ մեծ մասը մոտակա ժամանակները կշտկվի։ Հոգեկան առողջության պահպանման կենտրոններ կան գրեթե բոլոր մարզերում, երկու խոշոր կենտրոն կա Երևանում։ Միբ գրասենյակի աշխատակիցների այցերը պարզել են, որ խնդիրները միայն Ավան հոգեկան առողջության կենտրոնում չեն։ Չնայած 2020 թվականին ընդունված հոգեբուժական օգնության և սպասարկման մասին նոր օրենքի ընդունմանը, թերություններ դեռ առկա են։ Հայտնաբերվել են դեպքեր, երբ պացիենտը չի ունեցել հեռախոսակապի զբոսնելու հնարավորություն։ Արձանագրվել է հաստատված ցուցակում չներառված դեղորայքի կիրառում, որպես դեղորայքային զսպման միջոց։ Բացի դեղորայքային բուժումից մենք արձանագրել ենք, որ այլ բուժման, հա, մեթոդներ չեն կիրառվում ոչ դեղորայքային բուժում։ Պացիենտները մասշտաբես գտնում են անկողնում կամ հարևան սենյակում կամ միջածկում նստած որևէ զբաղվածության։ Հիմնական զբաղվածությունը դա հեռուստացույց դիտելն է, դա լավագույնը։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ ՀԿ-ի նախագահ Մուշա Հովսեփյանի խոսքով զսպումներին մեկուսացմանը կամ դեղորայքային միջամտություններին զուգահեռ պետք է մեծ ուշադրություն դարձվի հոգեթերապիային, սոցիալական աշխատողի դերին, պացիենտի կյանքը համայնքում հեշտացնելու համար։ Սակայն հոգեկան առողջության կենտրոններում ըստ Հովսեփյանի միայն բուն հոգեբուժության ծառայություն է տրամադրվում։ Կառավարությունը ավելի շատ խոսում է հոգեկան առողջության ծառայություններ տրամադրող կենտրոնների շենքերի մասին, այլ ոչ թե ծառայության բովանդակության և այդ ծառայությունների մարդկանց համար հարմար և նաև արդյունավետ լինելու մասին։ Կառավարությունն այս տարի մշակել և գործողության մեջ է դրել հոգեկան առողջության պահպանման և բարելավման միջոցառումների ծրագիր։ Առողջապահության փոխնախարարը նշում է, այն ներառում է կենցաղային պայմանների բուժման մեթոդների բարելավում, հոգեկան առողջության խնդիր ունեցող անձանց իրավունքների պաշտպանություն։ Այո, մենք չենք ասում, որ չկան խնդիրներ, չկան թերություններ, միանշանակ կան թերություններ և պարբերաբար դրանք արձանագրվում են մեր կողմից, դիտարկում իրականացնող խմբի կողմից, այս պարագայում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից, այո, խնդիրները կա և մենք հետևողական գնալու ենք բոլոր խնդիրների վերացմանը։ Հոգեկան առողջության կենտրոնում մշտադիտարկումներից հետո արձանագրած խնդիրների և դրանց լուծման առաջարկների վերաբերյալ ՄԻՊ գրասենյակը տեղեկանք է պատրաստել և ուղարկել առողջապահության նախարարություն։ Լուսինե Գրիգորյան, Ժիրայր Հաբեթյան, Արամ Հարությունյան, Լուրեր։